Ողջույն ընկերներ, ես Գյուլումյան Մարգարիտան եմ Excelist ընկերության ներկայացուցիչներից մեկը։ Excelist ընկերությունը համացանցում հանդես է գալիս Excelist.am կայքով, Excelist Training Center Facebook-յան էջով, Excelist Club for Data Analysts Facebook-յան խմբով, MS Excel Online Lessons YouTube-յան ալիքով, Excelist Club Telegram-յան ալիքով և թվային սերունդ նախագծով։ Այսօր ձեզ եմ ուզում ներկայացնել Power Query գործիքի հնարավորություններից մեկը։ Եթե կհիշեք, Power Query գործիքը հայտնվել է 2010 թվականի Excel-ի տարբերակից սկսած, սակայն 10 և 13 տարբերակներում այն ծրագրի մի մասը չի կազմում և անհրաժեշտ էր Microsoft-ի կայքից իհարկե անվճար ներբեռնել այդ գործիքը և տեղադրել ծրագրում։ 2016 թվականից սկսած այն արդեն համարվում է ծրագրի մի մասնիկը և գտնվում է data մենյուի ցախ հատվածում, կոչվում է Get Data։ Մենք միացման տարբերակներին կապակցման ծանոթացել ենք նախորդ վիդեոհոլովակների ընթացքում, այսօր ձեզ ցույց կտամ ևս մեկը, որը կոչվում է From PDF, միանալու ենք PDF ֆայլի, վերցնելու ենք այնտեղից մեր կողմից ցանկալի աղյուսակը, Power Query միջավայրում այն ձևափոխելու ենք այնպես, ինչպես մեզ դուր է գալու, և այնուհետև ինֆորմացիան արվածելու ենք Excel sheet-ում։ 19 թվականի Excel-ից սկսած այս տարբերակը առկա է հենց այսպես, այսինքն եթե դուք ցանկը բացեք, կտեսնեք գրված է From PDF և այն շատ հեշտացնում է PDF ֆայլի հետ աշխատանքը, քանի որ մեզ ընդամենը պետք է սեղմել այս տարբերակին։ Հիմա գնանք և ընտրենք PDF ֆայլ։ Այն այստեղ է թաքնված։ Կընտրենք այս տարբերակը, կսեղմենք Import, որպեսզի մի քանի վայրկյան հետո հասկանանք, թե որ աղյուսակն է մեզ անհրաժեշտ։ Նախադիտման ռեժիմով մենք կարող ենք նայել այստեղ ինչ է մեզ անհրաժեշտ։ Օրինակ, ենթադրենք վերցնենք 5-րդ էջում գտնվող աղյուսակը և սեղմենք Transform Data։ Մի քանի վայրկյանից բացվում է Power Query Editor-ը, խմբագրիչը, և արդեն մենք նախադիտման ռեժիմով տեսնում ենք այն աղյուսակը, որը ընտրել ենք։ Power Query-ն մեզ առաջարկում է քայլ, ինքնուրույն որոշում է սյուների ֆորմատներ, դա կարող ենք թողնել, կարող ենք ջնջել, կախված նրանից, թե ճիշտ է ընտրել ֆորմատները, թե ոչ։ Այս պահին նկատում ենք, որ թվային արժեքների նկատմամբ ընտրությունը սխալ է, այդ պատճառով Change Type հրամանը ես կջնջեմ, և մենք մի քանի գործողություն պարզապես կանենք ու արդեն աղյուսակը կվերադարձնենք Excel sheet։ Ինչ է պետք անել։ Նախ վերնագրային հատվածը մեզ մոտ առաջին տողում է գտնվում, այդ պատճառով մենք Home մենյուից կընտրենք Use First Row as Headers տարբերակը, որը մեր առաջին տողը մի հատ վերև կբարձրացնի և մենք ունենանք վերնագիր։ Եվ կարող ենք նաև այսպիսի մի քայլ անել, մեր սյուների արժեքները այժմ ծրագիրը թիվ չի ճանաչում, այդ պատճառով մեզ պետք է դրանք նշել, ես կնշեմ մեր այն բոլոր սյուները, որոնք իրենց մեջ թիվ են պարունակում, բոլոր տարիների տվյալները, մնաց 2013 թվականը կարծում եմ, և միջին արժեքը։ Եվ այսպիսի մի հրամանի կդիմենք, որը կոչվում է Replace Values, այս հրամանը նաև կա Excel-ում և դրանից շատ են օգտվում, ծրագիրը հարցնում է ինչը ինչով պետք է փոխարինենք, մենք ասում ենք, որ մեզ անհրաժեշտ է կետը փոխարինենք ստորակետով, և հոգեկոճակով սա հաստատում ենք։ Արդեն մեր կողմից ճիշտ քայլ է կատարված, այսինքն ծրագիրը այսուհետ տվյալ թվերը կճանաչի որպես իրական թիվ, և մենք կարող ենք նաև փոխել ֆորմատը, անել աջ կլիկ, Change Type, և այստեղից ընտրել առաջին տարբերակը Decimal Number, կոտորակային թիվ։ Մեզ անհրաժեշտ է այժմ այս ինֆորմացիան վերադարձնել Excel, դրա համար մենք կսեղմենք Close and Load To, և առաջին տարբերակը կընտրենք, որը կոչվում է Table, այսինքն արդյունքը տեսնել աղյուսակի տեսքով։ Մեր հարցումը պատրաստ է, և մենք ունենք մեր աղյուսակը, որը PDF-ից տեղափոխեցինք Excel, և արդեն կարող ենք նրա հետ աշխատել Excel ֆայլում։
Սա իհարկե հեշտ ճանապարհներ, հեշտ տարբերակներ, եթե մեր Excel տարբերակը 2019 է եւ բարձր է, այս ճանապարհով շատ հեշտ է խնդիրը լուծել, սակայն եթե 2010 է կամ 13 կամ 16, ապա այնտեղ date menu-ի get date-ը հարցման տեսակներում այս տարբերակը չկա, դա բացակայում է, այն նորություն է, այդ պատճառով այսօր պիտի դիտարկենք մի մեթոդ, որի միջոցով կկարողանանք ցածր Excel տարբերակներում, վերսիաներում այս նույն խնդիրը լուծել։ Ինչ է պետք անել դրա համար, նախ կարող ենք ժամանակավորապես Excel-ը փակել, մեզ այս հարցում այս անգամ օգնելու է Word ծրագիրը, կարող ենք անել աջ կլիկ, նոր և ստեղծել Word փաստաթուղթ, ահա, բացենք այն, քչերը իհարկե գիտեն, որ 2013 թվականի Word-ի տարբերակից սկսած արդեն Word-ը ճանաչում է PDF ֆայլը, ճանաչում է դրա աղյուսակները, տեքստային հատվածները, Եթե այդ ճանապարհը չիմանանք, մենք իհարկե կարող ենք նույնիսկ առանց PowerPoint-ի հատուկ փոխարկիչներից օգտվել, որոնք իհարկե վճարովի է մի մասը եւ եթե օրինակ այդ պահին ձեռքի տակ չլինի, այդ տեսակ խնդիրներ լուծելը շատ բարդ կլինի։ Իսկ այս ճանապարհով մենք կապահովենք ցածր տարբերակներում PDF-ից ինֆորմացիայի ներթափանցումը Excel։ Ինչ ենք անելու։ Մեզ անհրաժեշտ է File, Open, կոճակների միջոցով գտնել այդ PDF ֆայլը, ահա այն, և OK կոճակով հաստատել, որ ցանկանում ենք ինֆորմացիան ներմուծել Word ծրագիր։ Մի քանի վայրկյանից, ահա ես կարող եմ ձեզ ցույց տալ, այն արդեն մեր Word ծրագրում է, մի փոքր իհարկե գուցե դիզայնի և ֆորմատավորման հետ խնդիրներ ունենանք, սակայն քանի որ մեզ ֆորմատավորում և դիզայն ասված այս բանը չի հետաքրքրում, այլ մեզ պետք է ինֆորմացիան աղյուսակային տեսքով տանել Excel, ապա այդ պատճառով դրա վրա ժամանակավորապես աչք ենք թողում։ Մեզ պետք է այս ֆայլը պահպանել ոչ որպես Word, դրա համար մենք կսեղմենք Save As և Save As-ից հետո կասենք, թե որտեղ ենք այն ուզում պահպանել, ենթադրենք մենք ուզում ենք մեր աշխատանքային սեղանի վրա այն պահել, բայց ոչ որպես Word դոկումենտ, այլ պետք է ընտրենք հետևյալ տարբերակը, որը կոչվում է Web Page։ Պահում ենք որպես Web Page, web կայք, Save կոճակով սա հաստատում ենք, OK կոճակով ասում ենք այո, և արդեն կարող ենք մեր Word ֆայլը փակել, այն արդեն պատրաստ է։ Ահա, հիմա ինչ է պետք անել, կրկին մեզ անհրաժեշտ է բացել մեր Excel ֆայլը, այստեղ կրկին կգնանք Data menu, Get Data, From File, քանի որ չունենք From PDF տարբերակ, կարող ենք սեղմել, այս բանը այդքան էլ կարևոր չէ, From XML տարբերակին, և պիտի հիմա այստեղ ասենք, թե որտեղ է մեր ֆայլը, ընտրենք բոլոր ֆայլեր տարբերակը, քանի որ XML ֆայլ այս պահին մենք չունենք, և կարող ենք ընտրել արդեն մեր կողմից ստեղծված Word-ը, որը որ պահել ենք որպես web ֆայլ, web page և import կոճակով սա հաստատենք։ Տեսեք, այստեղ արդեն ունենք այն նույն արդյունքը, որը որ ստանում ենք from PDF հարցման տեսակից օգտվելով։ Կարող ենք ընտրել աղյուսակներից ցանկացածը, օրինակ կրկին սա, transform data, և արդեն մեր աղյուսակը կրկին PowerPoint-ի էդիտորում մեզ անհրաժեշտ է կրկին մի քանի գործողություն անել, ինֆորմացիան կարգավորել և արդեն կրկին հետ վերադարձնել մեր Excel sheet։ Դրա համար մենք կջնջենք առաջին տողը, Remove Rows, Remove Top Rows, ծրագիրը հարցնում է, վերևից քանի տող ջնջեմ, ես պատասխանում եմ 1, OK կոճակով սա հաստատում եմ, այնուհետև ուզում եմ ունենալ վերնագրային հատված, այդ պատճառով առաջին տողը դարձնում եմ վերնագիր Use First Row as Headers տարբերակով, և ինձ անհրաժեշտ է նաև ուշադրություն դարձնել տվյալների ֆորմատների վրա, ես կարող եմ նշել 2002 թվականից մինչև 2013 թվականը, քանի որ ինֆորմացիան մինչև 13 թիվն է գնում, 1 րոպե, նորից անենք, մինչև վերջ նշենք,
այստեղ կարծում եմ մեկ սյուն ևս ունենք միջինի սյուններ և ունենք նաև 2002 թվականը, որը չնշվեց, control կոճակը պահած սա էլ նշեցի։ Նշելուց հետո մեզ անհրաժեշտ է սեղմել կրկին replace values տարբերակին, և այստեղից ասել, որ մենք ցանկանում ենք կետը փոխարինել ստորակետով, սա OK կոճակով կհաստատենք, արդեն ծրագիրը մեր թվերը ճանաչում է որպես նորմալ թիվ և կփոխենք ֆորմատը, քանի որ այն այժմ սյուների առումով տեքստային է, կդնենք այստեղից change type decimal number։ Քանի որ ամեն ինչ պատրաստ է, մեզ մնում է ընդամենը տվյալաղյուսակը վերադարձնել Excel sheet, կսեղմենք close and load to և կասենք, որ ինֆորմացիան ցույց տուր աղյուսակի տեսքով, OK կոճակով սա կհաստատենք։ Կրկին մի քանի վայրկյանից արդեն մեր ինֆորմացիան տեսեք մեր Excel sheet-ում է, մեր թվերը նորմալ են, եթե նկատում եք ես որոշակի թվեր ընտրեցի և ներքևում արդեն ծրագիրը հաշվարկում է դրանց միջին արժեքը, քանակը, գումարը և այլն։ Եթե այս ամենը ձեզ դուր եկավ, ապա առաջարկում եմ նորանոր գիտելիք ձեռք բերելու նպատակով այցելել մեր կայք։ Մեր կայքի անվանումն է excelist.am, ես այստեղից կգրեմ մեր կայքի անվանումը։ Կարող եք գնալ դասընթացներ բաժին, այստեղից ընտրել ձեր կողմից նախընտրելի տարբերակը, օրինակ Power Query in Excel, ծանոթանալ քանի դասից է կազմված մոդուլը, ուսումնասիրել մեր դասապլանը ըստ յուրաքանչյուր դասի և ցանկության դեպքում սեղմել գրանցվել կոճակին։ Իսկ այսօրվա համար այսքանը, շնորհակալություն ուշադրության համար, կհանդիպենք։